Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Տեսար, ասացի։ Հա, հա, հա։ Ինչպե՞ս եք, Յարիկ։ Տվեք, տվեք։ Ոնց է, բարևեցի, բարև։ Բարև ձեզ։ Ինչ ունեք ասելու։ Ինչ ունեք ասելու։ Ուրախ եմ ես։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Կողմնակից ենք, ամենագլխավորը խաղաղությունն է, որ ապահովում եք, Շնորհակալ եմ։ Ես էլ ուժ ու ղուվատ եմ։ Լավ, մեծ պրոբլեմ։ Ստի ժողովուրդը կամ անասնապահությամբ է զբաղվում, կամ հողագործությամբ է զբաղվում։ Մի մենք ունենք անասունների ջրի խնդիր, ավելի լավ կլինի մի հատ էս բանը անջատենք։ Չէ, չէ, ասա, խի անջատենք, թաքուն Պարոն բան է։ Սանոսյանը մարզպետ եղած ժամանակվանից այս ժողովուրդը հայտ անում էսպես։ Հիմա որ խոսենք, կարող եմ դիմադիրների մի քիչ աչուկ հավաքեն, ոչինչ, աշխատող մարդ է թերություն անում, Ասա, եղբայր, ինչ Եթե հնարավոր է ժողովրդի հարցը ինչ կարգավորենք, այդ ջրի հարցը անասունների, պարոն Սանոսյան։ Որտեղ 5000 գլուխ անասուններից Ինչ որ Բարդությունը ինչի մեջ, հա։ Ջուր չկա։ Չկա, անասունները որ դաշտ են տանում։ Ինչ պետք է անենք, ոնց պետք է լուծենք։ Հիմա քանի որ բավական մեծ է, ձգձգվեց, հիմա համայնքը Այսինքն մոտավորապես քանի միլիարդների մասին, հա։ 400 միլիոն դրամի մասին։ Խոսքը, բայց բան, կառավարություն համայնք միասին 400 միլիոն։ Հիմա բանում Այսինքն սարում խմոց ա պետք սարքել, հա։ Գիծ են անցկացնելու այս գյուղերով դեպի գավառ, մի ոնց որ Առաջ այն ժամանակ եղել է, պարոն վարչապետ, այս գիծը եղել է։ Հա։ 10 կիլոմետր մոտ ծառա, 10 կաքս է, առավոտի Ամբողջ օր այդ անասունները Այս ոնց որ անընդհատ քննարկվել է, հա, բան չի եղել, հիմա ոնց որ համայնքը բյուջեում գումարը պլանավորել է։ Բագրատին ասես մի հատ գա։ Համայնքի մասնաբաժինը պլանավորել է, հա։ Ամեն ինչը հերթով անում։ Խնդրանք ունենք, պարոն վարչապետ, մեր դպրոցում, եթե մենք դնում ենք դպրոց, այս տարի ուրեմն դահլիճը նորոգել են, հետո դպրոցի միջնապատերը փլվում են։ Դպրոցն էլ ենք սարքել։ Դահլիճը սարքել ենք, հաջորդ փուլում։ Մի քանի անգամ ուրեմն եղել է, եկել են նայել, միջանցքից եթե կայնա։ Կներեք, այդ հարցով ասեմ, էլի ես գրությունը գրել եմ Տիկին Անդրեասյանին, գրությամբ պատասխանել, որ հաջորդ փուլում Հաջորդ փուլում արդեն հաջորդ 300-ի մեջ Այս տարի ամբուլատորիա ենք սարքել։ Ամբուլատորիան գյուղի սարքել ենք, ճիշտ է։ Այո, Ճանապարհն ամբուլանս սարքել։ Թե չի գործում։ Չգիտեմ, Հեսա կբացեն։ Ավարտական փուլում, հա, հա, հա։ Ճանապարհն ամբուլատորիային միացող էդ ենք սարքել։ Չէ, ճանապարհը ամբուլատորիային միացող էդ ենք սարքել։ Շատ լավ, լսեցի։ Պարոն վարչապետ, սա ժողովուրդը լրիվ ձեր կողմն է։ Մեր համայնքը ձեր կողքին։ Մենք էլ ձեր կողքին ենք։ Գեորգ ջան, կներեք, եթե Մի հատ էլ եթեր եք դուրս գալ։ Ոչինչ ավանեսա։ Ստեղ ամբուլատորիա ենք սարքել, շահագործման հանձնված չի, բայց ճիշտ է, նոր ավարտվել շինարարությունը։ Բայ Լճավ գյուղ, այո։ Երբ հա գույքը լրացնում ենք եւ այսինքն պրոցես, բնականon պրոցեսի մեջ է, հետաձգում բան չկա։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն ամբուլատորիան էլ հեսա կլինի։ Այսքան։